վերաբերվում պատվաստումներին։ Նորմալ, ես նորմալ եմ վերաբերվում, պատվաստվել եմ արդեն մի անգամ, սպասում եմ երկրորդ։ Նորմալ, հետը ոչ կրվել է, ոչինչ։ Չենք էլ պատվաստվել։ Դե առաջին դեռ չեք, քանի որ լավ ենք զգում իմաստում։ Նույնն է ես։ Պատվաստել եմ, բայց տարբերություն չկա, սովորական։ Ես չեմ պատվաստվել, հլա մտածում եմ, չգիտեմ։ Ես մի քիչ առողջական խնդիրներ ունեմ, դրա համար բժիշկն էլ չթույլ տալիս։ Շատ լավ։ Եթե պատվաստումները նորմալ պատվաստում ունենք, վերաբերվենք։ Շատ լավ։ Չգիտեմ։ Արդեն պատրաստվել եք։ Ոչ։ Իսկ պատրաստվում եք։ Չգիտեմ, եթե պարտադրեն, հնարավոր է։ Ընտրության իրավունք ունի։ Լավ, թողա մեկնե գնամ պատվաստեմ, որ առողջ լինի ժողովուրդը։ Ես չգիտեմ ճիշտ ասած արժե թե չարժե, մի քիչ վախ կա։ Ուրիշ դեռ չենք պատվաստվել, բայց աշխատանքի տեղերը պահանջում են արդեն։ Եվ ուզած-չուզած պետք է պատվաստենք։ Ուղղակի հետևանքներից ենք վախենում։ Ինքս բուժաշխատող եմ եւ համարում եմ նորմալ։ Անկեղծ ասած չեմ կարող ասել, որ պատվաստումը կատարելուց հետո 100% կունենա արդյունք, բայց ամեն դեպքում մարդիկ հավատում են, թեկուզ պատվաստվեն, որպեսզի մահվան ելք չունենան։ Շատ պատ է։ Չգիտեմ, չեմ կարող ասել։ Որովհետև շատ պատ բաներ եմ լսում անընդհատ, ես ինքս չեմ պատվաստվել, չգիտեմ, չեմ կարող ասել։ Եթե հստակ ես չեմ պատվաստվել, չեմ էլ կարող հստակ տեղեկություն տամ, բայց կողքից պատվաստողների կարծիքը շատ վատ է եղել։